Իմ խորհուրդները նման չեն ձեր խորհուրդներին, եւ ոչ էլ իմ ճանապարհները ձեր ճանապարհներին, ասում է Տերը։ Այլ ինչպես երկինքն է հեռու երկրից, այնպես էլ իմ ճանապարհներն են հեռու ձեր ճանապարհներից, եւ իմ խորհուրդները ձեր խորհուրդներից։ Ինչպես որ ասենք, երբ անձրև կամ ձյուն է իջնում երկնքից եւ կրկին այնտեղ չի վերադառնում, քանի դեռ չի ոռոգել երկիրը, չի ծլեցրել ու պտղաբերել այն, սերմանողին սերմ եւ ուտելու հաց չի տվել, այդպես էլ պիտի լինի իմ խոսքը, որ ելնում է իմ բերանից։ Նա դատարկ չի վերադառնալու, մինչեւ որ չկատարի այն, ինչ կամենում եմ ես։ Պիտի հեշտացնեմ քո ճանապարհները, որպեսզի իմ ճանապարհներն էլ դու պահպանես։ Ուրախությամբ պիտի ելնեք եւ ցնծությամբ պիտի սովորեք։ Լեռներն ու բլուրները պիտի խայտան, խնդությամբ ընդունեն ձեզ, եւ անտառի բոլոր ծառերը պիտի ծափահարեն ձեզ։ Գիհու փոխարեն նոճի պիտի բուսնի, դժլիկի փոխարեն մրտենի պիտի աճի, եւ դա պիտի լինի հանուն Տիրոջ եւ ի նշան հավիտենականության ու չի նվազելու։